ժետանոս կյանքը սիսական խաղեր ոչ թե հավատը գալոք մի աստված որից ենք սերբում այդ ես եմ ասում որ նա է ճշմարի ուղեկիցը մեր կյանքում Ողեք, որ բացվեն ձեր խուլունքերը, կուկույր աչքերը, ձերքերը, որ արտարգործեն մոլոր բացանգութ ոտքերը, հիշեք, որ լոգավատով է մարդը, անպարտ է, ու ճշմարտության լույսը, միշտ տեսեք, խորհուրդը լսեք, կրատը մենք առնենք, մահվան սարսափից մենք չզարուրենք, նոր գիտակցությամբ Մահին կհաղթենք Եվ գիցը գրված է Ալիքի մասին Այն արամիրքի Որ սպասվում է մեզ Նրա զայրույթից Մեծ դադասանից Եվ նրա սուր չնչով Գրված այն գրկում Մեզ է ասվում Որ յոթր է շտակները Երկնքում Եվ թափված արյան վրեշը Կառուցվի և կարմիր արյուն կդառնա լուսին Այդ և այդ օրերին մարդիկ Մահ պիտի փնտրեն և մահ պիտի փախչի մեզանից Եվ վիշամը հրակարմիր Պոչով կզարկի երկին ավերու սև կպատի
Մեծ ամտության աղտով ենք հիվանդ, ընչակ հաղթության, փառասիրության, սնապարծներ ենք ու ստախոս, կամակոր ենք միշտ, զազրախոս, ինքնահավան ծառայամիտներ ենք, կասկածամիտներ, Վարում կանգնածի կաշին քերթում ենք իշխանավորի զենքով, որ սարսափն է։ Արհամարում ենք գիտություն, խրատ, ոչ լավ ապրում, ոչ կարքին մեռնում, դավաճանության մոլուցքով պատված նաև ցանկասեր ենք, անվերջ գշտված ու երկպարակտված, անհամդուրժող ենք, աններողամիտ! Ինքնագոհությամբ չեմ ես սա հաստատում, ասում եմ ցավով, կսկիցով, մեզ կարեկցելով, Եվ այս ամենը, որպես նոր գեղարդ, խրվում է կողը ամեն խաչյալին։